Ֆրանսիս։ Քաղաքացիները մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմ մուտքի ելքի այն կանոնները, որ կա, մարդու իրավունքների մինչև իմ նշանակում ընտրվելը, այդ կարգը գործում է, որևէ փոփոխություն չի եղել։ Թե աշխատակիցների, թե քաղաքացիների մուտքու ելքի որևէ փոփոխություն բացառվում է։ Այսինքն հիմա քաղաքացիները, որ գալիս են այդ քարտային մեխանիզմի շուրջ, քաղաքացին երբ գալիս է, նախապես նա ունի պայմանավորվածություն, կամ եթե չունի աշխատակցի հետ կապվումը եւ որևէ խնդիր չկա, այդ թվում իմ հետ կապված ընդունելությունը իրականացվում է անարգել։ Այսինքն այդ քարտերը չի կիրառվում, պարոն Թաթոյան։ Ինչի՞ չի կիրառվում։ Բայց ինչու է դրված։ Դրված է, միջև ինձ էլ է դրված։ Այսինքն դրված է, բայց չի գործում։ Գործում է, դա մեր աշխատակիցների աշխատանքային կարգապահությունը վերահսկելու նպատակով, որը եղել է միջև ինձ։ Հա, այսինքն միայն աշխատակիցներն են քարտերով մտնում, քաղաքացիները ոչ։ Քաղաքացիները նախապես հասկանում են քաղաքացին, դիմումատ ունի, ու մոտ է դիմում եւ այլն եւ վերջ։ Իհարկե, քաղաքացին անարգել մուտքի երկ ունի, միշտ այդպես է եղել, այդ սարքը միշտ դրված է եղել, երբ ես տանձնան եմ պաշտպանում, դրված է եղել։ Հա։